Բարի ողջույն ձեզ, Աստծո օրհնությունները ձեզ։ Այս յուրահատուկ օրը, այս բազմաթիվ նամակների միջից ընտրել եմ այս ամենայուրահատուկ նամակը։ Բարև ձեզ, ես Անահիտն եմ։ Եվ շատ կուզենայի, որ իմ նամակը արժանացնեիք ձեր հաղորդման ուշադրությանը։ Ինչպես իմ հասակակից շատերը, ես նույնպես ունեմ բազմաթիվ երազանքներ և ցանկություններ, որոնք կուզենայի իրականացնել ձեր հաղորդման միջոցով, սակայն կգրեմ դրանցից մեկը։ Ես ապրում եմ Երևան քաղաքում, իմ ընտանիքի անդամների հետ։ Ապրանք է ժնալու տեղը, տաքսին կեժնա, մինիմալ դիշես, քանեն 200 դրամ կդան։ Հայրս, ռազմիկը, դասական տաքսու վարորդ է, ում նմաններին դուք բոլորդ գրեթե ամեն օր տեսնում եք։ Այ, շուշեքը ծերծրա, որ չերևա, մեջը մարդկատ է չկա։ Հոպ, հոպ, ընգեր ջան, տեղ մի կանի, դիգ իմ տեղս է։ Չէ, քեզ է, չէ, այ դու, մի կանի իմ տեղ, դիգ իմ տեղս է։ Մայրս, Սիրանուշը, տնային տտեսուհի է, ով կարողանում է միաժամանակ և տոլման փաթաթել, և մազերը փաթաթել, և որը ամենադժվարն է, սրուցել տատիկի հետ։ Մամ, բա իմացար մեր են դիմացի շենքի հարբեցող Վարդգեզը։ Տունը ծախել է, փողի կեսը խմել է, կեսն է հետատվել պարտկատերերի։ Պաստորին ոնց խմել, նենց էլ հետատվել էլի։ Սա էլ տատիկս է, տիկին Անահիտը, նրա անունը իմ անունով են դրել, նա շատ է սիրում հիշել իր երիտասարդ տարիները։ Ջահել ժամանակ ինչ գեղեցկուհի, ինչ ուզողներ ունեի, էլ բժիշկ, էլ ադմիրալ, էլ մինիստր, էլ ռայկոմի քարտուղար, գնացի նախիրի միջից են էշի ճակատը պաչեցի։ Էշի ես եմ, թե դու արա, որ 100,000-անոտ ապտես, կչում ապսոսը մեզ 100 դրամ տաս, զարանց հետո կետա կարմիր գծերի մեջ կկայնեք։ Ինչպես կրահեցիք, սա էլ պապիկս է, նա վաստակավոր պարկովշիկ է։ Արա ուր ես մտնում, էդ իմ բժիշկի տեղնա, հնանդե։ Նրան ճանաչող վարորդները իրենից ավելի շատ են վախենում, քան պետավտոտեսուչներից։ Աչ մտի, աչ, արա, պարկինգըտ շատ տեր ասված։ Նրանք բոլորը ունեն երկու նմանություն, երեկոյան նույն ժամին լինում են տանը, և բոլորը դիտում են կենտրոն հեռուստաընկերություն, դե բնականաբար տարբեր հաղորդումներ, սակայն մենք ունենք ընդամենը մեկ հեռուստացույց։ Հո դեմ չեք։ Ոչ, ինձ սխալ չհասկանաք, ես ձեզանից երկրորդ հեռուստացույց չեմ խնդրում, ես պարզապես ցանկանում եմ, որ նրանք բոլորը հեռուստացույցի առջև ընդհանուր լեզու գտնեն և առանց վիճելու միասին նայեն ձեր բոլոր հաղորդումները միաժամանակ։ Անահիտ ջան, նախ Աստված թող խաղություն բերի ձեր ընտանիքին և կարծում եմ, որ այս տոնական օրը մեզ կօգնի այս տոնի գլխավոր հերոսը, Սուրբ Նիկողայոս Ձմեռնացի հայրապետը, Ձմեռ պապը, Սանտա Կլաուսը, նա կկատարի քո ցանկությունը, ես անպայման քո նամակը կփոխանցեմ իրեն։ Մի վարկեմ։ Այո, ողջույն Ձմեռ պապ ջան, Աստված օգնական, ինչպես ես կարծում եմ, փոքրիկ Անահիտի ցանկությունը կկատարվի, ստեսություն, ձեր գալիք նոր տարի շնորհավոր։ Հետաքրքիր է, այս սա ցանկություն էր, թող կատարվի փոքրիկ Անահիտի երազանք։ Աբրամ,
Ha, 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 ha.